Ես խմեմ Խաչատրյանների գերդաստանի կենացը, օջախի կենացը, ում կորցրել եք, հազար ողորմի։ Հազար ողորմի, Կակո ջան, բոլորիս ողորմի անցավորը։ Վարպետս իրոք, գիտեք ինչ կա, տղեկ, ես մեր բան եմ ասում, էլի։ Հոգի ունեցող մարդիկ, հոգի ունեցող մարդիկ, մեծություն սիրող մարդիկ, ասիկ ուրիշ ձևի կհասկնան։ Ես նոր ասեցի, նորից կրկնեմ։ Մենք Վարպետ Օնոյից, Վարպետը 78 տարեկան է։ Վարպետ Օնոյից մեր ծնողի կարոտը կզգան, կարոտը կար։ Ով ինչը կուզե հասկանա։ Ում նոր կա, ասպատարուշ, մամաս կա, Ովքեր ավագ իրար էլ հասակակից են։ Այո։ Հորիցս քանի տարի է փոքր վարպետս։ Այսինքն մենք մեր ծնողի կարոտը կառնենք Վարպետ Օնոյից, մեծերից, այն համով մեծերից։ Դու պապայից գիտես, չէ՞։ Բաբա չգիտեմ, պապայի մասին գրել եմ գրքիս մեջ երրորդ հատորը, երկրորդը, երրորդ, լավ։ Բանը, ուրեմն օջախիդ կենացը, թոռների բալեկիդ կենացը, ճուտիկ փուլիկներիդ կենացը մեծերը կսեին, ճուտիկ փուլիկներիդ կենացը։ Ես էլ Ճուտիկները երեխեքն են, փուլիկներն են, թոռներն են, ծոռներն են։ Վարպետ Օնոյիս առողջություն թող իրա բալեկի լավը տեսնի վայելե։ Օջախը Ապրես, Կակո ջան։ Օջախը չեն։ Վարպետ Սե մեր դուրուկ բայն է մի հատ մնդի։ Տղեկ, նայ, եթե կոֆեի կարիք ունիք, ձեն հանեք։ Չէ, Կոֆեին չէ։ ունենք։ Մենք մենակ շփման կարիք ունենք, ուրիշ բան չունենք։ Շփման, խոսակ որ ատա էլի։ Ինպես որ եդեկա։